Աղջիկներ ջան, բարի լույս եւ օրը մեզ համար սկսվում է հետաքրքիրանական կալով։ Ընկերությունը նոր սպառավաճառք է դրել, մինչեւ 70% զեղչեր, կոչվում է ամսի 14-ից մինչեւ 17-ն է գործելու դեկտեմբերի շատ կարճ ժամանակահատվածով եւ կոչվում է Դարի Պադարկի նվիրիչ նվերներ։ Հիմա ուզում եմ միասին նայենք, թե ինչ է ներառված այդ ցուցակում։ Ցուցակը տեսնելու համար նախ անհրաժեշտ է երեխեք ջան զակաս հավաքել, այսինքն մտնում ենք այս բաժին, զակաս պարտիկուլը եւ ինչ որ բան խփել, ցանկացած ինչ որ մի բան, թե կուզի եւ մեր 10 դրամանոց տոպրակները, ովքեր կոդը չգիտեն, 9820 է կոդը, ավելացրեք, որպեսզի կարողանաք շարժվել դեպի պրոմո դաշտ, քանի որ ակցիան այդ բաժնում է ներկայացնելու։ Շարժվեցինք առաջ եւ այստեղ ահա ինձ մոտ ցույց տալի, քանի որ սևագիրերի դեպ նրանք ովքեր որ սևագիր ունեն, եղեք ուշադիր, քանի որ սևագրի վրա ցույց չի տալու, հարկավոր կլինի նոր պատվեր հավաքել։ Հիմա ես իմ սևագիրը կջնջեմ եւ նորից կփորձեմ նին գործողություններն անել, այսինքն զակասպա արտիկուլը, ինչքան սևագրեր ես ունեմ։ Կրկին փորձենք, հուսամ էլ չունեմ սևագիր, բայց կարծես ունեմ, միրապես այլ ջնջեմ։ Մի քանի անգամ փորձել եմ նայել ցանկը, այսինքն նայել եմ ցանկը, դրա համար էլ այսպես տալիս է լիքը չեռնավիկներ, ահա տեսեք, չունեմ արդեն, սեղմում եմ առաջ եւ այստեղ ավելացնում եմ ցանկացած ապրանք, թե կուզեւ 10 դրամանոց մեր տոպրակը։ Եվ շարժում ենք առաջ, որպեսի պրոմո դաշտում արդեն տեսնենք, տեսեք, բերեց արդեն ռասպրատաժան, քանի որ դա սևագիր էր, ովքեր ունեն սևագիր, եղեք ուշադիր, ձեզ սևագրի վրա ցույց չի տալու։ Ահա, տեսեք, Դարի Պադարկի սկիդկի %, ահա, եւ բացում ենք ցանկը, այստեղ մեզ առաջարկում է հետաքրքիր նվերի հավաքածուներ։ Համանորին ընթառաջ, տեսեք մեր օքսիկարբոքսին, որի մասին ընդամենը օրեր առաջ ես վիդեոյի նկայելու տեղադրել էի, եթե դեռ չեք նայել, ապա թերթեք եւ անպայման նայեք, հրաշալի միջոց, մինի տարբերակն է, կունեք հնարավորություն շատ լավ գնով վերցնելու, տեսեք շամպուններ, ջրի գնով ուղակի տեսեք 550 դրամ, շունիկներ, խոզուկներ, մեր նախորդ տարիների փափուկխաղալիքներն են, որոնք երևի մնացել են ու պետք է սպառվեն, այսպիսի խաղալիքներ, բավականին լավ գնով երեխեք ջան, տեսեք ինչ հարմար գներով են եկել, ովքեր հիշում են, սրանք նախորդ տարվա մեր կոլեկցիայից են, բավականին թանկարժային, տեսեք 3150 դրամ են արժեցել, ու իմ ընդամենը 710 դրամով դուք կարող եք այս պուպուշ խաղալիքները ձեռք բերել։ Էլ ինչ ունենք, ունենք այստեղ մեր հավաքածուներից ապսեններ, բաժակներ, տեսեք ֆորմաներ, սրտի տեսքով, այսպիսի սիլիկոնից ֆորմաներ, մեր մուկիկը, նախորդ տարվա խորհրդանիշը, այսպիսի շրջանակ նկարի համար էլի շատ լավ նվեր, այստեղ էլի գելեր, օճառներ, տեսեք շամպուները մեր նոր լավ շարքի եւ տեսեք այստեղ հետաքրքիր մի բան, մեր պոնչոները շատ լավ գնով են եկել 7190 դրամով, այստեղ տեսեք իրագինը 22490 դրամ է եւ կարող եք այս պոնչոները ձեռք բերել 7200 դրամով ընդամենը, ասեմ որ հրաշալի շորիկ է, վերստողները շատ-շատ են եւ շատ գոհ են, մնացել է ես մի գույնով, եղել է մի քանի գույնով, բայց այս պահին կարմիրն է մնացել եւ ինչ կուզեմ խորհուրդ տալ երեխեք ջան, այս սնուդերը, ես իրանց մասին վիդեո նկարել եմ, մենք անցյալ տարի իր վրա ունենք շատ լավ զեղչ, ինքը հրաշալի սնուդով, ովքեր չգիտեն, ինքը գործած շարֆիկ է, հա, ընդհանուր շարֆիկ, որը կարելի օգտագործել եւ որպես շարֆիկ եւ որպես գլխարկ։ Ես երեխաների համար եմ վերցրել, շատ հարմար է հատկապես երեխաներին, քանի որ պետք չի կապել, մի խոսքով շատ հարմար է, երեխեքը շատ գոհ են, ես շատ գոհ եմ, ես մի քանի գույնով վերցրել եմ, մի հատ իմ համար եմ ճիշտ ասած վերցրել, որ այդպես էլ առիթ չեղավ կցելու, ես նվիրեցի, տեսեք տարբեր գույներով կան ձեռնոցներ շատ լավ գնով, իդեպես նուդերն էլ բավականին թանկ են արժեցել 10790 դրամ, ինչպես տեսնում ենք, ու հիմա ընդամենը 2150 դրամով կարող եք ձեռք բերել, իդեպ շատ լավ են իրանք պահպանվում, մենք մի տարի ենք օգտագործել, բայց շատ թարմ են, ու ես մինչև էլ վիդեոները իր մասին նայել, մինչև պատվիրելը, իրանք շատ
այն վիդեոն, որ ես նայում էի, աղջիկին են օգտագործել մոտ 3 տարի ու բացարձակապես ոչ լենացել էր, ոչ քորքոտել էր, ոչ մի խնդիր չէր եղել, մի խոսքով երեխեքան դիր product-ը, անպայման եթե այս տիպի բաների սիրահարեք, անպայման ուշադրություն դարձեք ու վերցրեք ու հիշեք, որ քանակը սահմանափակ է, հա, քանի որ այս պրոդաժը հիմա կխլխլեն, այնպես որ շտապեք, երկար մի մտածեք, տեսեք այսպիսի հետաքրքիր գլխարկներ էլի, ապադոկներ, ովքեր սիրում են շամպուներ, մազերի խնամքի միջոցներ եւ կալգոտկաներ, տարբեր չափերի, տարբեր գույների, մեր 20 դեն հաստությամբ, ովքեր չեն օգտագործել, ասեմ, որ հրաշալի որակ ունեն, ես աշխարհի ամենավատ կալգոտկա հագնողներից մեկն եմ, ինձ որ դիմանում են երեխեք ջան, ուրեմն ձեզ հաստատ կդիմանան, վստահ վերցրեք ու մի պահել մի մտածեք, քանի որ շատ բարձր որակ է, տեսեք մեծ տեսականի առաջարկում, այստեղ նաստիկներ են առաջարկվում բրթից, հա, ես ինքս անպայման կվերցնեմ, քանի որ շատ որակյալ են մեր նասկիները, մի քանի տարի կարող եք հաստատ հագնել խանութի նասկիներից ավելի պինդեն ու ավելի որակով, դա ասում են որպես փորձված մարդ, ասեք ամանորյա թեմաներով են հիմնականում տարբեր գույների, այստեղ մեզ առաջարկում է նաև Thermobillon, կանացին ճիշտ ասած չունեմ, բայց տղամարդուն վերցել ենք ամուսնուս համար ու շատ գոհ ենք, իդեպ կարելի է վերցնել շալվար, ինձ համար երևի կվերցնեմ շալվարը, քանի որ երեխեք մի գաղտնիք ասեմ, որ այդ շատ հարմար են նախ իրանք, ես իրենց որպես տերմաբիլո չեմ օգտագործում, այլ ուղղակի որպես տանը հագնելու տրիկո, շատ հարմար, ոնց որ հագիտ բան չլինի, հա, այնքան հարմար, ոնց որ երկրորդ մաշկ, ընտիր բան է, եթե այդպիսի բաներ սիրում եք, վստահ վերցրեք, շատ ազատ, շատ լավ, ովքեր սպորտով են զբաղվում, իրանց էլ շատ լավ կլինի, քանի որ շատ ազատ է, ես երևի կվերցնեմ ինձ համար միատ, ու հիշեք երեխեք ջան, որ Thermobillon ինքը համարվում է ներքնաշոր եւ վերցնելուց անպայման ուշադրություն դարձրեք, ճիշտ ընտրեք ձեր չափսը, որտեղ իրանք վերադարձի ենթակա չեն, այսպիսի հետաքրքիր ապակյա տախտակ էլի տարվա խորհրդանիշով աստղեր, Նոնածառի համար նախատեսված լույսեր, այս լույսիկներից ես ունեմ, ասեմ, որ այս լույսիկները, երեխեք ջան, ովքեր կպատվիրին, իմացեք, որ աշխատում են էլեմենտով, իրանք հոսանքով չեն, ֆարտուկը մեր ես տարվա էլի խորհրդանիշով, այսպիսի բռնիչներ, մի խոսքով փափուկ խաղալիքը էլի տարվա խորհրդանիշի տեսքով եւ էլի փափուկ խաղալիքներ, նաոր սա էլ կտորից անձեռոցիկները եւ էլի սնուտ, դեպես գույնել ես ունեմ, որը նվիրեցի, մի խոսքով երեխեք ջան, այսպիսի զեղջային ցանկ ձեզ ներկայացրեցի, որից կարող եք օգտվել սկսած այսօրվանից մինչև ամսի 17-ը ներառյալ, եւ ուզում եմ մի բան էլ հիշեցնել, չմոռանաք նաեւ մեր 700 000 դրամի խաղարկության մասին, որը երկարաձգվել է եւս 1 շաբաթով, եւ ամեն օր ունեք հնարավորություն օրը 8 անգամ մասնակցելու խաղարկության եւ շահելու 700 000 դրամ, այնպես որ շտապեք, կատարեք թեկուզ եւ մինիմալ պատվեր, պայմանները խաղարկության մասնակցելու չաթում տեղադրված են, ովքեր կդժվարանան կարող եք դիմել ձեր նաստավնիկներին կամ ինձ գրեք, զանգեք, մեծ սիրով կօգնեմ, այսքան երեխեք ջան, բոլորդ մաղթում եմ հաճելի գնումներ եւ միևնույնս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ սպառավաճառքով նախատեսված ապրանքները շատ արագ են սպառվում, այնպես որ երկար մի մտածեք, արագ պատվիրեք եւ վայելեք, այսքանը մաղթում եմ բոլորիդ հաճելի օր եւ իհարկե հաճելի ու շահավետ գնումներ մեր սիրելի Ֆաբերլիկի հետ։